Ես ծրագրավորել էի, որ եթե ես չմահանամ, մնամ մինչև վերջ, ես չեմ թողնի, որ ինձ երեխա ունենամ, այս երեխան իմ կյանքով ապրի։ Դա իմ գլխումս մնացալ է եւ միշտ այդ ծրագիրը ես այնım էլ հիշել, այնım իմ մտքումս վայելս եմ եղել։ Ուզել եք, որ ձեր երեխան, ձեր թոռը, ձեր սերունդները ավելի լավ ապրեն։ Եվ ես իմ ծրագրերից կարողացալ եմ հասնել։ Պարոն Հակոբյան, ձեր մասին պատմեք, մարդիկ, որ մեզ լսում են ու ձեզ չեն ճանաչում, ինչպես կուզեք ներկայանալ, ինչպես ճանաչեն ձեզ։ Ես կարող եմ համառոտորեն ներկայացնել, ծնվել եմ Ղարաբաղում, Դահրավ գյուղում, շատ չքավոր ընտանիքում, ես հորս չեմ հիշում, ընդամենը մի տարեկան դեռ չլրացած հայրենական պատերազմը սկսվում է, հորս եւ հոր եղբայրս պատերազմ են գնում եւ երկուսով էլ հետ չեն դառնում։ Մայրս ընդամենը 28 տարեկան, ես մի ծնողներիս առաջի եւ վերջին երեխան եմ ես։ Ու տատս ընդամենը 70 տարեկան էր։ Պապս արդեն 80 անց էր։ Ու այդ ծերերի հետ մորս ուսերին եք մնում, մորս աշխատանքին եք մնում, պատերազմական տարի, սով, հիվանդություն, պակասություն ամեն ինչի, կարճ ասած կարողանում են գոյատևել եւ կամաց ես մեծանում եմ, դպրոց եմ հաճախում, շատ անպատրաստ վիճակում, կեղտոտ շորերով, կարկատած շորերով, տանը ինձ ոչ մի գրենական պտուկ չկար, որ ես ինձ հետ վերցնեմ, ուղղակի մի կերպ ես դպրոց եմ հասնում, ես շնորհակալություն եմ հատնում մեր դպրոցի ուսուցչական կոլեկտիվին, աջակցալ ինձ տետրն տվալ, թանակ ընտվալ, թանականման ծայր ընտվալ, գրիչ ընտվալ, այն ժամանակներում էլի ինչ եղել է, ինձ օգնալն, նույնիսկ սևագրության համար ինձ հին տետրը են առաջվա բարձրագույն ավարտածների տետրը չղալն իրեսը ու կիրալ են բաց են մնացած սայա տետրը տղորի իրան ես սկսալ եմ աշխատել էլի, տանը չի եղել։ Պարոն Հակոբյան, դուք պատմում եք, ես մտածում եմ, ինչ հուզմունքով եք հիշում այդ չունեցածը ու ինչեր ունեն հիմա երեխաները։ Ես հիմա իմ թոռներս, որ իմ երեխաներս դպրոց են գնում, ուղղակի ես արցունքներս գալիս ասում, ինչու ինչ չի եղել, ինչու ես ամեն ինչին պակասություն եմ զգացել։ Ես նույնիսկ ինձ գիրք չի եղել 6-րդ դասարանը արդեն ես մոշ եմ հավաքել, ծախել 7-րդ դասարանի գրքերը առալ, այնքան եմ ուրախացել, Աստված, ես գիրք ունեմ։ Դպրոցում ես դասամիջոցին ձեզ չեմ խաղացել, խնդրել եմ երեխաներից, իմ ընկերներից, ընդդեմ ես մի անգամ աշխատել հաջորդ դասը պատրաստվել, իմիջայլոց ուսուցիչի պատմածից ես 4-5 գնահատական եմ ստացել, եթե ուշադիր լսել եմ, ինձ գերազանց գնահատականները 7-րդ դասարանը ավարտել եմ եւ ուզի, որ պիտի աշխատեմ, մայրս արդեն անաշխատ տոնակար չի կարում, ես անհատական գյուղի այծապահ եմ դարձել մի տարի։ Հենց այծապահ հասարակական, գիտի օգնական եմ էլի, ուրիշ եղել է, ես այդ մարդին օգնական եմ եղել, ես եմ դիմել կոլվաշությանը, որ ինձ աշխատանք տվեք, որովհետեւ սովից պիտի մահանամ։ Ես մի տարի զբաղվել եմ, արդեն աշխորեն տվել, աշխորեն մեզ ծորեն մորեն տվել են, ոչմ գոյատևել ենք, մի կերպ գոյատևել ենք։ Ինչ մասնագիտություն ընտրեցիք։ Մասնագիտությունը բազմաթիվ են, ինձ դժվարությունը ինձ պարտադրել է, ես որ տարբեր մասնագիտություններ սովորում։ Հետագայում ես կարողացալ եմ երաժշտական դպրոց ավարտել։ Երաժշտության հետ շատ մոտոնել, ու միջնակարգ դպրոց ավարտել Ստեփանակերտում, համաերգորդ դպրոցն։ Մասնագիտությունը շինարարությամբ եմ զբաղվել։ Տարբեր մասնագիտությամբ նույնիսկ գծագրեմ գծել տանը, թե ոնց գծեն, ոնց բազմապատկեն, ոնց հանեն, ինչ անեն։ Ես պատերի ստեղծում նա, փայտի մշակում նա, թիթեղը խփում, ամեն աշխատանքով ես զբաղվել եմ։ Ես 15 տարեկանում արդեն փող էի վաստակում, արդեն գյուղի վարպետն էի, ամեն աշխատանքով զբաղվում էի։ Դա ինձ դժվարությունն է, ինձ ներտվալ, որ ես այդ արհեստները սովորեմ տոնը պահելու համար։ Կարճ ասած ես կարողացալ եմ ոտքի կանգնել մենակ իմ աջակցությամբ,
նույնիսկ ինձ մոտի բարեկամները չրալ, հոր եղբայր, մոր եղբայր, քույր, եղբայր չունեի, ես մենակ էի։ Ես ամուսնացալ եմ իմ դասարանցի ընկերուհիս հետ, իրեն հերումերը իմ ուսուցիչն եղալ։ Եվ էլ թեկուզ ես անտիրական երեխա եմ եղալ, բայց տեսնիչավ ինձ վստահալ են, ես այդ դուրը բասալ եմ, այդ ոչնում իմ շատ խելոմ կին, շատ գեղեցիկ, շատ լավ ընտանիքից եկած, դες իմ ընտանիքս հավիմատ ենք և այդ ընտանիքը, նույնիսկ ես ամոթով իրանց ընտանիքը մուտնում, դե կահավոր ածտուն, իսկական իսմայս տուն էլ չոնեք, հողած ասկմի, ծասկած ես եմ, Պոտենցիալը տեսել են։ Հա, եւ ընտանիք եմ կազմել գյուղումը, ես եմ որ ընտանիքից նման ընտանիք չկա, լավ երեխաներ եմ ունեցալ, լավ տուն եմ կառուցել, գյուղումը իմ տան նման տուն չկա, էլի, իմ 90% իմ ձեռով տունը սարքալ եմ, երեք երեխաներին էլ բարձրագույն կուրսություն եմ տվել, բոլորն էլ աշխատանքի են գնացել, ամեն ինչը նորմալ, գյուղում արդեն ես կարողանում եի քայլել դասավանդել եմ դպրոցում մի քանի տարի, ես տարբեր աշխատանքներ մշակույթում երկար տարի աշխատալ, գյուղում ինչքան պատասխանատու աշխատանք ելել, Ասալն Հակոբյանը կարողանա այդ ջուղու առաջ խաղացում անելի, աշխատի։ Նույնիսկ մինչև կոլվարչության նախագահի պաշտոն, ամեն ինչ վստահալ են, գյուղում մեծ անում եմ ունեցել, պատիվ եմ ունեցել արդեն, ինձ ամենտեղ հարգում են, ամենտեղ կանչում են, ես էլ ամեն ինչ անում էի, ամեն ինչ կատարելու համար։ Քանի տարեկան եք, տարիքի մասին հարցը չշրջանցենք։ 85 տարեկան եմ։ Դժվար ասեցիք, մի բան թաքցրիք, թե ավելացրիք։ Չէ, ուզում եմ ասեմ, մի քիչ տարիքը իբր թե մի քիչ շատ է, բայց ինձ համար դա հələ քիչ է։ Ես չեմ զգում ինձ վրա ես այդ տարիքը չեմ ուզում ընդունել, այսօր ես 60-70 տարիքի մարդ եմ զգում, առուգեմ կյանքումս ես հիվանդանոցում պարկած չկամ, ես ոչ մի կոճակել խմած չկամ, ոչ մի հիվանդություն էլ չունեմ, օրվա մեջ զբաղվում եմ, սպորտով եմ զբաղվում, քայլում եմ, վեր Ղարաբաղում ես միշտ լողի էի գնում, ամեն ինչ մարզասրահ էի գնում, այնտեղ զբաղվում էի, հիմա էլ իմ հիգիենական բոլոր պարագաներս պաշտպանում եմ։ Մուրադ բաբ, դուք ասացիք, որ պոտենցիալով տղա էիք, ձեր կնոջ ընտանիքը ձեզ ընդունեց, բայց ձեր կնոջ սիրտը ոնց գերեցիք։ Դե կնոջ ես որ ասեմ ծիծաղելու ես, էլի ծիծաղադառնալու։ Առավոտն երբ դպրոց եք գնում, փոքր ժամանակներ էլի երրորդ դասարանը։ Ու վարարանը փայտի վարարանն էր դրած, այդ հավաքարարներն այդ վարարան տակացնում են, այդ ձմեռը գնում եք, այդ շրջապատում ով շուտ գալիս է կաղնում, էլի, այդ տակցարը կաղնում է։ Ու դե այն ժամանակները շատ չկար էլի, ուտելու մոտելու բան չկա, բայց ով որ մի քիչ լավ է ապրում, իրանց տանը հաց կար, հացը վերում էին դնում փեչի վրան, տակացնում մինչև զանգը տալը, ու երեխաները քլի ամենը դրում, դե ինչ չունեի, ես տանը չունեի հաց, դպրոցում չունեի, այդ Դրանք միշտ ինձ բան են անում, հաց էին կտրում, ինձ փայ էին տալիս ընդեղ, լսում ես, այդ աղջիկ կարծես թա միշտ իրանք դե հարուստ չեն լի տանը հաց կար, այդ ժամանակ հարուստ բառը անհարմար ալի։ Հարուստը հաց ուներ։ Ալի որ հաց պանիր կա, նշանակում է հարուստ են, էլի։ Ու այդ դասարանից, էլ առաջի դասարանից միշտ ինձ իրան փայից դրկացնով ինձ համար ուտում եք,